Շնորհակալություն, պարոն վարչապետ, 2021 թվականի մայիսի 12-ից սկսած ադրբեջանական ուժերը ներխուժել են Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք և դրա արդյունքում փաստացի օկուպացրել 41 կիլոմետր տարածք, 41 քառակուսի կիլոմետր տարածք։ Երեք նույնպես ադրբեջանական զինված ուժերը ագրեսիա են իրականացրել Հայաստանի Հանրապետության սահմանների նկատմամբ։ Հիմա խնդրում եմ, որպեսզի մեկնաբանեք, թե ինչ իրավիճակ է մեր սահմաններում։ Շնորհակալություն։ Արդյունք պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ պարոն Ալեքսանյան հարցի համար և թերևս ես հարցին ավելի լայն շրջանակով պատասխանեմ, քան դուք ձևակերպել եք։ 41 քառակուսի կիլոմետր տարածքի վերաբերյալ, նախ ուզում եմ ասել, որ այդ թիվը չի ձևավորվել երեկվա կամ նախորդ օրվա գործողությունների արդյունքում կամ հետևանքով։ Երեկվա գործողությունների հետևանքով այս բալանսը որևէ ձևով չի փոխվել։ Այսինքն մի շաբաթ առաջ էլ էր այդ 41 քառակուսի կիլոմետրը մայիսի 12-ից հետո ընկած ժամանակահատվածում և երեկվա գործողությամբ էլ է այդ նույնը։ Բայց ուզում եմ նաև ընդգծել, որ այնպես չի, որ այդ 41 քառակուսի կիլոմետրը ամբողջությամբ և լիարժեք վերահսկվում է Ադրբեջանի զինված ուժերի կողմից։ Նախկինում առիթ եմ ունեցել ասելու, որ մայիսի 12-ից հետո տեղի ունեցած գործընթացի հետևանքով ըստ էության տարբեր հատվածներում Ադրբեջանի զինված ուժերի և մեր զինված ուժերի դիրքերը այսպես շախմատաձև դասավորված են, երբեմն մխրճված մեկը մյուսի մեջ անտրամաբանական ձևերով։ Բայց ուզում եմ նաև ընդգծել, նախկինում այս դահլիճում հարցու պատասխանի ժամանակ առիթ ունեցել եմ ասելու, բայց կարծում եմ մանավանդ հիմա շատ կարևոր է, որ մենք դաշտը լավ և ճիշտ պատկերացնենք։ Մայիսի 12-ից առաջ էլ շուրջ 40 և ավելի քառակուսի կիլոմետր տարածք Հայաստանի Հանրապետության եղել է Ադրբեջանի վերահսկողության ներքո։ Առաջին պատերազմի հետևանքներով կամ արդյունքներով։ Մենք այդ տարածքները կոնկրետ գիտենք, կոնկրետ տեղերով, կոնկրետ հատվածներով և այլն։ Պետք է ասել, որ առաջի պատերազմի արդյունքներով նաև սովետական Ադրբեջանի տարածքներ կան, որոնք գտնվել են սովետական Ադրբեջան, որոնք գտնվել են և գտնվում են Հայաստանի վերահսկողության ներքո։ Եվ ըստ էության այս հանգամանքների բերումով է, որ շատ կարևորվում է դեմարկացիայի և դելիմիտացիայի գործընթացը, որովհետև երբ որ ասվում է կամ Ադրբեջանի կողմից, կամ մեր կողմից, որ գիտեք Ադրբեջանը մեր տարածքները օկուպացրել է, ինչը ճշմարտություն է, միջազգային հանրության ներկայացուցիչների միջին վիճակագրական ռեակցիան հետևյալն է, որ գիտեք, այո, այդպես է, բայց այնպես չի, որ այդտեղ միանշանակ բալանս կա։ Տարածքներ կան, որ ձեր վերահսկողության ներքո են, բայց պիտի չլինեին ձեր վերահսկողության ներքո, եթե դե յուրե հանգամանքները նկատի ունենանք, և կան տարածքներ, որոնք Ադրբեջանի վերահսկողության ներքո են, որոնք չպետք է լինեին էլի դե յուրե հանգամանքների ձեռնելով։ Եվ այսա պատճառը, որ միջազգային հանրությունը ըստ էության մեզ ինչ է ասում բոլորիս, և Ադրբեջանի, և մեզ, ասում է սկսեք դեմարկացիայի և դելիմիտացիայի գործընթաց և կողմնորոշվեք ի վերջո ինչ մեթոդաբանությամբ, ինչ իրավական հիմքերի վրա է դեմարկացիա դելիմիտացիան տեղի ունենալու, որպեսզի այս հարցը մեկընդմիշտ փորձենք փակել։ Արձագանք։ Շնորհակալություն, նաև կխնդրեմ ուրեմն պատասխանեք
Արդյոք երեկվա ռազմական ագրեսիայի ընթացքում կամ դրա բերումով ադրբեջանական զորքերը խորացել են ՀՀ տարածք, ինչ որ նոր տարածքներ անցել են նրանց տիրապետության տակ, թե ոչ։ Ես ըստ էության այդ հարցին պատասխանեցի, որովհետև այդ բալանսի առումը ոչ մի բան չի փոխվի, որովհետև կան այդ ներխուժված հատվածներ, այդ ներխուժված հատվածներում մենք եւ ադրբեջանցիները ունենք դիրքեր, նախկինում էլ ունեինք, հիմա էլ ունենք, այս ընթացքում այդ դիրքերի բաշխվածությունը անդադ փոխվում է, մենք ենք գնում ուրիշ տեղ դիրք դնում, որի արդյունքում իրանց ինչ-որ դիրքերի գոյությունը անիմաստ է դառնում, հանում են, տանում են, ուրիշ տեղ են դնում, այդ նույն տարածքի մեջ։ Այսինքն այդտեղ ես այս շատ կարևոր է, որ այս նրբությունը մենք ճիշտ հասկանանք։ Ըստ էության ոչ ավելի խորացել են, ոչ էլ ավելի չեն խորացել, այսինքն այդ 41 քառակուսի կիլոմետրը ես հատուկ եմ ընդգծում, այդ 41 քառակուսի կիլոմետրի մեջ երեկվա գործողությունների արդյունքում որևէ բան չի փոխվել, բայց ես ուզում էի նաև ասեի, որ սրանից առաջ էլ մենք նման իրավիճակ ունեցել ենք և փոխադարձաբար այդ իրավիճակները ունենք, և քանի դեռ այս իրավիճակները կան, միջազգային հանրությունը դա դիտում է որպես լարվածության շատ կոնկրետ աղբյուր, և նրանց ակնկալիքն է Հայաստանից և Ադրբեջանից, որ այդ հարցը սկսեն քննարկել, լուծման բանաձևեր դնեն և այդ դնեն լուծման ռելսերի վրա։ Եվ ըստ էության մենք միջազգային հանրության այս ուղերձը ընդունում ենք, ընկալում ենք, և էլի ասում են, որ ինչքան էլ Հայաստանում շատ ծանր քննադատության արժանացա, 2021 թվականի մայիսին եմ կառավարության նիստում հայտարել, որ այն փաստաթուղթը, որը դրված է սեղանին, ես պատրաստ եմ և պատրաստվում եմ ստորագրել, բայց նաև մեր ներքաղաքական աղմուկի պատճառով դա պրոցեսը խափանվեց, և դրանից հետո էլ երկու անգամ եղել է առաջարկներ սկսելու, և մենք համաձայնել ենք գործընթացը սկսելու, և այդտեղ կարծում եմ ոչ մի գաղտնիք չկա, մանավանդ որ մենք կառավարության ծրագրում էլ դեմարկացիայի, դելիմիտացիայի կարևորությունը ընդգծել ենք։